Մինչև 2020 թվականը գրեթե էներգետիկ ինքնաբավության հասած մեր նվաճումները շեշտակի անկում ապրեցին։ Արցախի պետությունը պատերազմի հետևանքով կորցրեց սեփական էներգիայի բավարարման հնարավորությունը, դարձավ ներկրող ամբողջությամբ։ Կայուն զարգացած ինքնաբավ էներգահամակարգը յուրաքանչյուր երկրի կայուն զարգացման և տնտեսական առաջընթացի գրավական է, ուստի կառավարության տեսլական է ունենալ կայուն զարգացած ինքնաբավ էներգահամակարգ։ 44-օրյա պատերազմը ահռելի վնասներ է հասցրել էներգահամակարգի։ Պատերազմից հետևանքով Արցախը նորից կանգնել է էներգետիկ անկախության և ինքնաբավության հիմնախնդիրների առջև։ Մենք չունենք էներգիայի այլ աղբյուր, հանածով առելիք և այլն, ուստի վերականգնվող էներգետիկան միակ տեսլականն է։ Գրեթե գեներացիոնալ խզողությունների 75%-ը կորցրեցինք, հիմա ինքնաբավ երկրից վերածվել ենք ներկրող երկրի, հզորությունների դեֆիցիտի առաջացման դեպքում լուծվում է Հայաստանի Հանրապետության էներգետիկ համակարգից փոխոսքի օգնությամբ։ Փոխոսքերը իրականացնում են միայն 110 կելավոլտ շինուար Ստեփանակերտութային գծով, որ անցնում է հակառակորդի ժամանակավոր վերահսկողության տակ տարածքով, ինչը հետևաբար առաջացնում է, պարունակում է մեծ ռիսկեր, ցանկացած վթար կարող է անդրադառնալ էներգահամակարգի վրա։ Արևային էներգիան հենց մեր անսպառ բարիկն է, որի օգտագործմամբ նոր հնարավորություններ են ստեղծվում, անսպառ և էկոլոգիապես ամենամաքուր։ Հաշվի առնելով էլեկտրական էներգիայի դեֆիցիտը, արդիականը պահանջված են էլեկտրական էներգիայի արտադրության և էներգիախնայողության միտված ծրագրերը։ Արդեն իսկ ունենք իրականացրած մի շարք ծրագրեր, օրինակ Արցախի Հանրապետության համայնքներում արևային կայանների տեղադրման ծրագրի շրջանակում տեղադրվել են թվով 4 արևային ֆոտովոլտային կայաններ, դա համար 3 և համար 7 դպրոցներն են Ստեփանակերտ քաղաքի, Մարտուն ու արհեստագործական ուսումնարանն է և Ասկերյանի շրջվարճակազմի շենքը։ Կառավարությունը շահագրգռված է Արցախում արևային էներգիայի ստացման համար բարենպաստ դաշտ ստեղծելու համար։ Արդյունքներն արդեն կան։ Այդ նախատեսվում է գալիք տարիների ընթացքում յուրաքանչյուր տարի կառուցել ևս 2-2 մեգավատ ընդհանուր դրվասկային հզորությամբ արևային ֆոտովոլտային կայաններ։ Արևային էներգիայի օգտագործումը առավել անհրաժեշտ է հանրապետության չգազաֆիկացված համայնքներում։ Բնակիչները կարող են օգտվել պետական աջակցությունից։ Արևային ջատակայություններով պետական աջակցության շրջանակում 100-ից ավելի արդեն տեղադրված են արևային ջրատակայություններ տարբեր շրջաններում, հիմնականում Մարտունի և Մարտակերտի շրջաններում են։ Պետական աջակցությունը այստեղ ենթադրում է տրամադրել արևային ջրատակայություններ այն բնակիչ բաժանորդներին, ովքեր բնակվում են չգազաֆիկացված համայնքներում 50%-ի սուբսիդավորմամբ, իսկ մյուս 50%-ը պարտավոր վճարում է բնակիչ բաժանորդը, ինչպես կանխիկ եղանակով, այնպես էլ վարկային միջոցների ներգրավմամբ։ Վարկային կազմակերպությունը հանդիսանում է Fides ֆինանսավարկային ընկերությունը, շահառուներին հնարավորություն են ձեռնում ինչպես ընտրել և մատակարար ընկերություններին և 50%-ի չափի մարումը ինչ եղանակով, կանխիկ կամ վարկային միջոցներով։ Գնա ցուցակը համապատասխանած ընկերությունների և շահառուն ընտրում է ըստ ցանկությամբ։ Արևային էներգետիկայի բնագավառում ծառայություններ մատուցելու համար հայտ է ներկայացրել ընդամենը 5 ընկերություն, որից միայն GS Energy-ն է արցախյան ընկերություն։ Դպրոցում այս օբյեկտում տեղադրված է 12 կիլովատանոց ինվերտեր, 30 կիլովատժամ լիթիում իոնային մարտկոցներ։ Այս պահին տեսնում ենք, որ արտադրվում է մոտ 5 կիլովատ էլեկտրոէներգիա, որից դպրոցը օգտագործում է 4 կիլովատ էլեկտրոէներգիա և ցանցին փոխանցում է 1 կիլովատ էլեկտրոէներգիա։ Մարտկոցները 100%-ով լիցքավորված են, երբ ցանցը անջատվի, արդեն կանցնի մարտկոցներից սնուցումը։ Այսպիսի համակարգերը վերջի փորձը ցույց տվեց, որ շատ պահանջված են և նրանք կարող են առանց ցանցի երկարատև
աշխատել։ Այսինքն կարան առանց ցանցի աշխատեն, ցերեկով լիցքավորվեն, երբ արևը թույլ է, արդեն մարդկոցներից տրամադրենք։ Մենք քննարկել ենք, թե ինչ համակարգեր տեղադրենք, որովհետև գոյություն են տարբեր համակարգեր արևային էներգիայի օգտագործման, այսինքն դա կա 3 տիպի արևային կայաններ, որոնք աշխատում են միայն ցանցի հետ, այսինքն եթե ցանցը կա, ինքը աշխատում է, եթե չկա, անջատվում է։ Կան համակարգեր, որոնք աշխատում են և ցանցի հետ, և առանց ցանցի, տվյալ դեպքում այս համակարգը, և կան համակարգեր, որոնք աշխատում են բացառապես առանց ցանցի։ Մենք այդ 3 համակարգերից էլ Արցախում տեղադրել ենք, մոտ 22 կայան ենք տեղադրել, և այս դեպքերը ցույց տվեցին, որ հիբրիդային կայանները ևս պահանջված է, քանի որ մենք միջև որոշում կայացնելը, թե ինչ ցանցեր պետք է, ինչ համակարգեր պետք է տեղադրենք, ոլորտի պատասխանատուների հետ երկար քննարկումներ ենք ունեցել, և ես միշտ առաջարկել եմ, որ բերեք սցենարները նայենք, տեսնենք ինչ սցենարներ է մեզ սպասվում, և մենք փառք Աստծո այս սցենարները բոլորը կանխատեսել ենք, և ցավոք սրտի այս սցենարները իրականանում են, և նման համակարգերը ներկայումս կլինեն, Աստված մի առած, եթե այս շրջափակումը երկարատև գնաց և գազի անջատում լինի և հոսանքի անջատում լինի, այդ սցենարներն ենք մենք կանխատեսել։ Այս համակարգերը աշխատելու են, դիզվառելիքն էլ ավարտվի, բոլորը ավարտվի, ոչ մի բան չլինի երկրում, իրանք լինելու են։ Ընկերության հիմնադրման մտահղացումը ունեին մինչև 2020 թվականի պատերազմը, ասում է Սերյան Դանելյանը։ Ես իմ ընկերոջ հետ միասին սկսեցինք այդ ընկերության կմախքը մտածել, ոնց է լինելու, ինչ է լինելու, և էլի ցավոք սրտի մեր կանխատեսումները իրականացան, պատերազմ եղավ, մեր ամբողջ էներգետիկ համակարգ կարելի ասել փլուզվեց, մասամբ փլուզվեց, և մենք ավելի տրամադրվեցինք, որ պետք է նմանատիպ ընկերություն լինի Արցախում, հենց արցախյան ընկերություն, որովհետև ես նշեմ, որ հիմա բլոկադա է, եթե մենք չլինենք ներսում, այդ բլոկադայի ներսում, դրսից ոչ մեկ չի գալու մեր հարցերը լուծի, մեկը պիտի գոնե ստեղ լինի, չէ՞, որ նմանատիպ հարցերով զբաղվի։ Ճիշտ է, մենք դեռ շատ երիտասարդ ընկերություն ենք և մեծ փորձ չունենք, թեկուզ և 20-ից ավել կայաններ ենք տեղադրել, մոտ 70 ջրատաքացուցիչներ ենք տեղադրել տարբեր համայնքներում, բայց մենք մեզ դեռ համարում ենք երիտասարդ և շատ սովորելու, շատ փորձի տեղ կա, շատ կա, շատ, որովհետև այս ոլորտը շատ ծավալուն է, շատ գիտատար է, շատ աշխատատար է, և եթե մենք ասենք, որ մենք հիմա տիրապետում ենք այդ ոլորտի գոնե 50%-ը, կարող ենք մենք ձեզ սուտ ասենք, բայց մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, մենք պատրաստ ենք օրը գիշեր աշխատել, որպեսզի այդ փորձը ձեռք բերենք։ Այսօր հատկապես Արցախի համար տեսլական է մնում այլընտրանքային էներգիան, արևայինին անցնել պետք է քայլ առ քայլ։ Ամբողջ աշխարհում ալտերնատիվ էներգիայի մասով մենք տեսնում ենք ինչ քննարկումներ են հիմա գնում, և վերջերս դուք տեսաք, որ Եվրոպայի այդ պատասխանատուները Ադրբեջանի հետ են արդեն կնքում ալտերնատիվ էներգիայի գեներացիաները ձեռք բերելու համար մեր նախկին, ոչ թե նախկին մեր հայրենիքում արտադրված, բայց արդեն իրանք պետք է արտադրեն տան։ Ասեմ ձեզ, որ մեր պոտենցիալներ դեռ կա, մեր չի, որ ամբողջովին պոտենցիալը կորցնենք, մենք էլ պետք է աշխատենք այդ ուղղությամբ։ Ես չեմ ասում 100%-ով ալտերնատիվ էներգիայի հույսներս դնենք ալտերնատիվ էներգիայի, դա սխալ է, դա տենց չլինում, գոնե 30% մեր ընդհանուր էներգետիկայի հաշվեկշռի պետք է լինի ալտերնատիվ էներգիա, և դա աշխարհին ցույց տալու համար, որ մենք էկոլոգիայի մասին մտածում ենք, և դա շահեկան է, և մեզ ուրիշ ռեսուրս չունենք, մեզ ոչ գազ ունենք, ոչ նավթ ունենք, ջրային ռեսուրսները ձեռներից տարել են, մնացի մի հատ արև, մի հատ քամի, բայց ինչու չօգտագործենք, ինչու չպիտի օգտագործենք, թեկուզ և այսօր կարողա դժվարությունների հանդիպենք, բայց մենք այդ դժվարությունները հաղթահարում ենք
եւ մեզ ունենք տեղադրված կայաններ, որտեղ մենք այդ չափագրումները կատարում ենք եւ բիզնես իմաստով նրանք շատ շահավետ են ոչ միայն էներգետիկ անվտանգության այս պահին սիհա էներգետիկ անվտանգության հարց ենք ուզել բայց որպես բիզնես էլ իրանք շատ կարևոր է 4-5 տարի հետ գնման դեպքում ցանկացած բիզնես ցանկացած ներդրում արդարացված է ջրատակածությունների դեպքում դա 1.5-2 տարի է Այսօր ընկերությունը մեծ կախվածություն ունի պետական ծրագրերից, ցանկալի կլինի ֆինանսական կառույցների շահագրգռվածությունը լիզինգի վարկավորման մեխանիզմների ներդրման համար։ Ոչ միայն ոլորտն ինքը կարող է դառնալ արտադրության ճյուղ Արցախում, այլև նպաստել այլ ոլորտների զարգացմանը։ Այսօր էներգետիկների օրն է, լավատեսական բարեմաղթանքներն էլ ավելորդ չեն։ Շնորհավորում եմ էներգետիկայի բնագավառի բոլոր աշխատողներին, մասնագիտական տոնի էներգետիկի օրվա կապակցությամբ մաղթում եմ նրանց քաջ առողջություն, բեղմնավոր աշխատանք, նորանոր ձեռքբերումներ ի բարօրություն Արցախի Հանրապետությանը։ Ես GS Energy կազմակերպության եւ անձամբ իմ անունից ցանկանում եմ շնորհավորել էներգետիկայի բնագավառում աշխատող բոլոր աշխատակիցների տոնը, այսօր այդ օրն է։ Եվ ցանկանում նրանց ընտանիքներում խաղաղություն, ներդաշնակություն, քանի որ այդ խաղաղությունը, ներդաշնակությունը կտեղափոխվի մեր ոլորտ ամեն դեպքում։